Հաջորդը հարթացնել, ընտրում ենք գործիքը և այն հատվածները, որտեղ ցանկանում ենք, անցկացնում ենք ձեռքով, որպեսզի հարթեցնենք։ Հիմա դուք բնականաբար չեք տեսնի ես որ հատվածներ եմ անում, բայց ամբողջ դեմքը արեցի, այսպիսի արդյունք ստացանք, հաջորդն էլ ավելի շատ հարթեցնելն է, այսինքն այս արդեն մոմած դեմք ստացանք, ոնց որ ֆեյսափում է։ Համ կոնտրաստը կորեց, համ պեպենները, ամեն դեպքում գոնե աշխատեք քթանցքների վրա, շրթունքների վրա, աչքերի վրա չտարածել այս էֆեկտը, որպեսզի չզգացվի, որ շատ մոմած է դեմքը։ Տեքստուրան, սա գոնե լավ է որ կա, որովհետև կարող ենք պոռաներ նստացնել, ծակոտիներ, այսպես դեմքի վերև տանելով, բայց պետք է ուշադիր լինենք, որովհետև այսինքն կարող ենք փոքրացնել այստեղից, տեսեք, հիմա ասենց կարելի է հասկանալ, որ հատվածներն են բաց մնացել, այս լրացնել, մյուս կողմից էլ պետք է ուշադիր լինել, որ դուրս չգա դեմքից, ռետինը վերցնել այս կողքեր օրինակ մաքրել, ու վերջում սենց իջեցնենք այնքան, ինչքան որ ուզում ենք մնա, այսպես։ Այս շատ լավ է որ կա, փրկում է իրավիճակը, որ սենց շատ մոմած դեմք չլինի։ Այս կարող ենք աչքերի գույնը փոփոխել, բայց նենց վախենալու չդարձնենք։ Կարող ենք ավելացնել աչքերի մեջ բլիկ, բլիկը դա այն լույսն է, որ softbox-երից ընկնում է դեպի աչքը, մոտեցնեմ այսպես, որ տեսնեք, չի մոտենում, բայց ինձ մա երևում է, շատ հետաքրքիր է դեպս էֆեկտը, սա Photoshop-ով էլ ենք կարողանում անել, beauty դասընթացում հատկապես, բայց այսպես էլ է շատ հետաքրքիր։ Whiten, լուսավորում ենք աչքերի, բիբի կողքի հատվածները, նաև Photoshop-ով էլ նկատած կլինեք, որ այսպիսի կրկնակի նկարներ են արվում, մեկը հետևում, մեկը առջևում, եթե օրինակ այս շութից այլ նկար լիներ, էլի կարելի էր այսպես մեծացնել ու մի հատվածում դնել։ Կոնկրետ այս նկարի պարագայում այսպես էլ կարելի անել։ Ցանկացած նկար դուք կարող եք որպես երկրորդ նկար կիրառել ու այստեղ էֆեկտներ դնել վրան ու կարող եք նաև opacity-ի միջոցով թուլացնել այդ էֆեկտը։ Շատ հետաքրքիր կարելի է ստեղծագործել այս բաժնի միջոցով։ Նշում ենք այն հատվածները, որտեղ ցանկանում ենք, որ տվյալ էֆեկտը լինի, օրինակ դեմքի կեսը, սեղմում ենք go ու այս էֆեկտը կիրառվում է այդ հատվածի վրա։ Էֆեկտը կարող ենք այսպես 3D դարձնել, կարող ենք ավելի քիչ անել, ոնց որ մոզաիկա լինի, շատ հետաքրքիր է ստացվում, կարող ենք պտտեցնել, նայեք ինչքան հետաքրքիր է, այսպիսի էֆեկտ կարելի է ստանալ, սայզը կարող ենք փոքրացնել, կարող ենք մեծացնել, օրինակ պորտրետի դեպքում շատ հետաքրքիր է ասենց մեծ opacity-ն, այսինքն թուլացնում ենք իրեն էֆեկտը և ավելացնում ենք, ուրաբորի միջոցով կարող ենք մաքրել, որտեղից որ ցանկանում ենք այդ էֆեկտը վերանա։ Ինձ թվում է կարելի է անվերջ ստեղծագործել ու սիրուն բաներ ստանալ։ Բլուրին էլ անդրադառնանք, երկու մատով կարող եք այսպես բլուր դարձնել նկարը և կարող եք հետ բերել, կարող եք motion-ի էֆեկտ ստանալ, այսպես թրենդային այս էֆեկտը, որ շարժվում է կարծես և կարող եք զումի միջոցով միայն այն հատվածը թողնել, որտեղ որ ցանկանում եք, օրինակ դեմքը թողնենք, մյուս հատվածները այսպես motion-ի էֆեկտ լինի։ Վաու, այս նկարի վրա, կստացի շատ սիրուն եղավ այս լուքով։